Խորին վշտով տեղեկացանք Անահիտ Մարկոսյանի սիրելի մոր մահվան մասին։ Ժդանովականի հանրային դպրոցի անձնակազմը խորին ցավակցություն է հայտնում Անահիտ Մարկոսյանին եւ նրա ընտանիքին այս ծանր ու անդառնալի կորստի կապակցությամբ։ Մոր կորուստը ամենածանր վշտերից է եւ այդ ցավը կիսում ենք ձեզ հետ, մաղթելով հոգու ամրություն, համբերություն եւ ուժ։ Միայն հողի հետ կարող եմ չափել սիրտը մայրական հավերժ բարեգութ, հավերժ սիրառատ եւ հավերժ անսուտ միայն հողի հետ կարող եմ չափել։ Ու եթե անսուտ այս հողի վրա հազար ձևերով կյանքն է բողբոջում, այդ նրանից է, որ ծոցում նրա հավերժ կենդանի մոր սիրտն է ննջում։